Վանաձորի գուգարքի Սպիտակի Ստեփանավանի տարածաշրջանների շուրջ 2 տասնյակ քաղաքացու քաղաքացիների ընդունելությանն ընդունեց Լոռու մարզպետի տեղակալ Հովհաննես Թաթևոսյանը, այս անգամ ևս գերակշռում էին ֆինանսական աջակցության և առողջապահական հարցերը, որոնց ի պատասխան մարզպետի տեղակալն առաջարկեց դիմումներ ներկայացնել, որոնց ուսումնասիրությունից հետո դրանց համապատասխան ընթաց կտրվի։ Սեպտեմբերի վերջին ձեր տեղը նախապատված եք ձեր կնոջ, ես եկի խնդրեմ մեր առողջապահության բաժնի պետին, ինքն էլ կմիջնորդի, հնարավորության սահմաններում կփորձեն ձեզ օգնել, որպեսզի ձեր հաշմանդամության թոշակի մասին չէ խոսում, հաշմանդամության թոշակը վերականգնվի հայերի ջանք։ Հիմա սեպտեմբերի վերջին մնացել է ընդամենը 15 օր։ Կեսաթոշակի անցնելու պատճառով աշխատանքից ազատված քաղաքացուն, ով եկել էր աշխատանքում վերականգնվելու խնդրանքով, փոխմարզպետը կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի տեղակալ Արփինե Մատինյանին հանձնարեց ուսումնասիրել հեռավոր գյուղերում զինղեկի, թափուր և չլրացված հաստիքների առկայությունը ու լինելու դեպքում աջակցել քաղաքացուն։ Իսկ ահա աշխատանքի տեղավորման հարցով եկած զինվորականի խնդրին Հովհաննես Թաթևոսյանը խոստացավ հնարավորության դեպքում լուծում տալ։ Վանաձորի բնակչուհի Դոնար Հակոբյանին էլ երախտագիտություններ բերել մարզպետարան Արթուրն Ալբանդյանն, աջակցել էր վերջինիս աչքի վիրահատության հարցում։ Քաղաքացիների ընդունելությանը բոլոր հարցերին դրվեցին սպառիչ պատասխաններ օրենքով սահմանված կարգով։ Հնայտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։